Պատմամշակութային կոթողներ, գերեզմաններ, բուն հայկական բնակավայրեր, սրանք Արևմտյան Հայաստանում այսօր գոյություն ունեցող ժառանգությունն են, որոնք նաև այսօր փորձում է յուրացնել հակառակ կողմը։ Անուշ Հովանիսյանը շեշտում է, այս տարի մենք նշում ենք ոչ թե ցեղասպանության 100-երորդ տարելիցը, այլ շարունակվող ցեղասպանության 100-երորդ տարին։ Մեկ դար Թուրքիան հետևողականորեն վերացնում է հայերին ու հայերի ստեղծած պատմական ժառանգությունը։ Ցեղասպանությունը կարելի է իրականացնել ոչ միայն ազգի, էթնիկ խմբի եւ այլն եւ այլն, ոչ միայն ֆիզիկական ոչնչացմամբ, կարելի է ֆիզիկապես չոչնչացնել, այլ որոշակի գործողություններ ի կատարածել, որոնք ոչնչացնում են այս էթնիկ խմբի կամ կրոնական խմբի եւ այլն կամ հատվածի ինքնությունը եւ մցրել է identity հասկացություն, այսինքն երբ քո ինքնությունը ոչնչանում է, բնականաբար դա նշանակում է, որ դու այլևս գոյություն չունես։ Պատմագիտության մեջ ստեղծվել է եւս մեկ տերմին՝ մշակութային կանիբալիզմ անունով, որը պատմամշակութային արժեքները ոչնչացնելու կամ յուրացնելու փորձը նույնպես համարում է ցեղասպանություն։ Նույն բնութագրումն ունի նաեւ էթնիկ խմբին բռնի ձուլելու, կրոնափոխելու կամ մայրենի լեզուն մոռացնելու երևույթը։ Եթե դու ոչնչացնում ես, չես թույլ տալիս, որ նա խոսի իր լեզվով, եթե դու միջոցառումներ ես ձեռնարկում, որոնք ոչնչացնում են այս էթնիկ կրոնական խմբի սոցիալական ինստիտուտները, հա, օրինակ համայնքները, դպրոցները, լեզվի օգտագործումը, սեփական պատմությանը ծանոթանալու այդ հնարավորությունները, բնականաբար նա ոչնչանում է որպես այդպիսին, էլ չեմ ասում բռնի կրոնափոխության եւ ալենի մասին, դրանք հայտնի են։ Ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր է, որ իսկապես եթե մենք խորանանք այն, ինչի մասին նաև դուք եք խոսում, ես ուզում եմ աղերսներ բերել այստեղ, որ երբ որ մենք մեր ինքնությունն ենք կորցնում, մենք այլևս ֆիզիկապես ոչնչացնելու գուցե կարիք էլ չկա։ Արևմտյան Հայաստանում այսօր ապրող առնվազն 4 միլիոն հայերը բանախոսների համոզմամբ ոչ թե ցեղասպանությունից փրկվածների հետնորդներ են, այլ ցեղասպանության զոհեր, քանի որ իրենց կամքից անկախ զրկվել են ազգային արժեքներից, կրոնից, լեզվից, ավանդույթներից։ Նրանք սակայն վերադառնում են ազգային ինքնությանը պայքարելով հայկական եկեղեցիներն ու բերդերը վերադարձնելու համար։ Նրանց շնորհիվ բազմաթիվ կառույցներ արդեն համարվում են հայկական եւ պահպանվում են պետականորեն, իսկ եթե գործընթացին միանա նաեւ Հայաստանի Հանրապետությունը, արևմտահայերի զարթոնքը կդառնա ավելի առարկայական ու ավելի ակտիվ։ Նաիրի Հոխիկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։